Ոսկսում եմ ազգային անվտանգության ծառայությանը։ Դուք վերջին շրջանում ֆեյք եք մանգալի։ Այդ ֆեյք մեր երկրում կա մեկ գլխավոր գերագույն ֆեյք, որը ցերեկները լինում է կառավարության առաջին մասնաշենքում, երեկոները կառավարության ամառանոցում։ Գնացեք նրա հետևից։ Ինչոր դավաճան եք փնտրում, պառակտիչ եք փնտրում, հասցեն նույնը, կառավարության ամառանոց։ Եթե դուք մտածում եք մեր երկրի ազգային անվտանգության մասին, ուրան պետք է չեզոքացնեք մեր երկրի անվտանգության թիվ մեկ սպառնալիքին, Նիկոլ Փաշինյանին։ Սա է մեր երկիրը փրկելու ճանապարհը։ Խնայեք ձեզ, արգեք ձեզ, ձեր պատի